Այսօր լրատվականի գլխավոր թողարկումն է ուղիղ եթերում, ուշադրության կենտրոնում սահմանին տիրող իրավիճակն է։ Եվ այսպես հակառակորդը վերսկսել է կրակոցները, բայց ոչ նույն ինտենսիվությամբ, իսկ պաշտպանության բանակը պատասխանքայլեր չի ձեռնարկում և փորձում է հավատարի մնալ ձեռք բերված պայմանավորվածությանը։ Այս մասին տեղեկացրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի մամուլի քարտուղար Սենոր Հասրատյանը։ Նա նաև նշել է, որ հիմնականում կրակոցները հնչում են հյուսիսարևելյան հատվածներում։ Հիշեցնենք, որ այսօր ժամը 12-ից պայմանավորվածություն էր ձեռք բերվել կրակոցները դադարեցնելու մասին, լուրը հաստատել էր նաև ԼՂՀ նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը։ Ժամը 12:00-ից իրավիճակը հանգիստ է և մենք կարող ենք փաստել կրակի դադարեցում։ Տեսնեք ինչքանով է դա ստացվելու։ Մենք պատրաստ ենք, կրկին բանակը պատրաստ է ամեն դեպքում պաշտպանել Արցախի Հանրապետության սահմանները, մեր անկախությունն ազատ։ Ռազմաքաղաքական հարաբերակցությունը և դասավորվածությունը որևէ ձևով փոփոխություն, արմատական փոփոխության չի ենթարկվել։ Ոնց եղել, այնպես էլ մնացել է փաստորեն։ Եվ Ադրբեջանի այս ավանդույթը անիրական հասկանալի է։ Իսկ գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիվ գործողությունները շարունակվել են։ Ապրիլի 4-ի լույս 5-ի գիշերը առաջնային գծի հարավային ուղությամբ հակառակորդը կիրառել է Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգ։ Նույն ժամանակահատվածում հակառակորդը շարունակել է խաղաղ բնակավայրերի և մարտական հենակետերի հրետակոծությունները։ Անօթաչու թռչող սարքերի ակտիվորեն կիրառումը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով, որոնցից մեկը պաշտպանության բանակի կողմից ոչնչացվել է։ Պաշտպանության նախարարությունը առավոտյան զինված դիմակայության լարվածության աճ է արձանագրել հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Բերթավան և Կոթի բնակավայրերի ուղղությամբ։ Ադրբեջանական կողմը հայ դիրքապաների և բնակավայրերի ուղղությամբ կիրառել է տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ 60 և 82 մմ-անոց ականանետեր։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության օպերատիվ իրազեկման կենտրոնում քիչ առաջ պաշտպանության բանակի օպերատիվ բաժնի պետ գնդապետ Վիկտոր Արուստամյանը ներկայացրել է իրավիճակը սահմանին։ Նա նշել է, որ այսօր առավոտյան դեռ մինչև 12-ը սահմանին խիստ մարտեր են ընթացել, հատկապես Ղազախլար, Արալեռ և Մատաղիսի ուղությամբ։ Ներկայացնելով երկու կողմերի զոհերը, Արուստամյանը նշել է, որ հայկական կողմը ունի 29 զոհ, 101 վիրավոր։ Հայկական կողմի զինատեսակների կորուստներն են 14 տանկ, հակառակորդինը 24 տանկ, 4 հրետանային մարտական մեքենա, 2 ուղաթիռ, 1 ինժեներական տեխնիկա, 12 անօթաչու սարք, 1 գրադ համակարգ։ Ադրբեջանի մարտական կորուստների մասին Արուստամյանը նշել է, որ ունեն տվյալներ, սակայն մեր մասնագետներին հաջողվել է ռադիոկապի միջոցով ձայնագրություն ստանալ, որտեղ խոսվում է, թե ինչ է կատարվում հակառակորդի սահմանագծում։ Նա ներկայացրել է այդ ձայնագրությունը, որտեղ նշվում էր հազարավոր զոհերի մասին։ Հեռախոսակապի մեջ մտած անձը հաղորդում է նաև, թե ադրբեջանական կողմից բնակավայրերի հիվանդանոցները լեփ-լեցուն են, հորդորելով չհավատալ նրան, ինչ ասվում է հեռուստատեսությամբ։ Պաշտպանության նախարարի մամլոխոսնակ Արծրուն Հովանեսյանը իր Facebook-ի էջում տեղադրել է իտալական բարբերականներից հոդված, որում նշվում է, որ ադրբեջանական կողմից կռվում են իսլամիստական պետության զինյալներ։ Հոդվածում գրված է նաև, որ Թալիշում տարեցների սպանությունը իսլամական պետության զինյալների ձեռագիրն է։ ԼՂՀ պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հավատարիմ էր որդեգրած մարտավարությանը և երբեք քաղաքացիական բնակավայրերի ուղությամբ կրակ չի վարում, այնինչ ադրբեջանական կողմը բացի Մարտակերտի և շրջակա գյուղերի հրետակոծությունից 3 արկակոցել է նաև Մարտունու բնակավայրը։ Հնարավոր է Հայաստանը ադրբեջանական կողմի վայրագությունների և հանցագործությունների հարցը հասցնի միջազգային դատական այդյաններ, մասնավորապես ՀԱԳ-ի դատարան։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը պատասխանել է, անհրաժեշտ է ուսումնասիրել առավել հիմնավորվածության տեսանկյունից, որպեսզի նաև հիմնավոր լինի, թե կոնկրետ ուղղությունները որոնք են լինելու։ Այն, որ քննարկվում է միջազգային բոլոր կառույցներին և իրենց իրավասության շրջանակներում և իմ կարգավիճակի շրջանակ կատարվածը քննարկման առարկա դարձնելը հաստատում եմ, ասել է օմբուդսմենը։ Մարաղան Ադրբեջանի հետ սահմանային գյուղերից է, այն արկակոծվում է ադրբեջանական կողմից, չնայած դրան մարաղացիները չեն պատրաստվում լքել հայրենի հողը, նրանք զենքը ձեռքին պատրաստ են պաշտպանել իրենց տունը։
Նորմարաղան Մարտակերտի արևելյան գյուղերից է, Ադրբեջանի հետ հենց սահմանագծին։ Գյուղը պարբերաբար արկակոցվում է, սակայն նորմարաղացիները տները լքել չեն շտապում։ Գյուղամիջում հավաքվածները քննարկում են վերջին օրերի հակառակորդի սանձազերծ պահվածքը։ Նրանց համար դա նորություն չէ, լավ գիտեն հակառակորդին, կրակում են և ծերեկը, և գիշերը։ Գյուղացիները արկերի պատյումների հաշվարկը կորցրել են։ Այդ ժողովուրդը գյուղում է, չէ՞։ Ահա, այո։ Մարտակերտում էլ արկերի ձայնը չի դադարում, բայց հովիվը չի պատրաստվում իր հոտը քաղցած թողնել։ Գիտի, սահմանին հայկական ուժերը վերահսկում են իրավիճակը, անհանգստություն կա, սակայն վախ երբեք։ Այսինքն կրակում են, էլի չէ՞։ Շատ են կրակում։ Հիմա այսօր քանի հատ են կրակել։ Չգիտեմ։ Բայց կրակում են անկանոն։ Ոչ ես բանանում, վախենում։ Դու խտտեղն ես, էլի։ Մարտակերտի շրջանի վարչակազմում աշխատանքներն ընթանում են բնականոն հունով։ Առավոտյան աշխատակիցները կրկին պարտաճանաչ գործի են եկել։ Համբերատար ընդունում ու ճանապարհում են իրենց մոտ եկած բոլոր լրագրողներին։ Քարտեզագրում չեն արել, սակայն անգիր գիտեն, թե հակառակորդի արկերը քաղաքի որ հատվածներում են ընկել։ Այս շենքին էլ են, չէ՞, խփե։ Չէ։ Շենքին չէ։ Այս շենքը լավոր չէ։ Լավոր չէ։ Շոշ կողմը փած է։ Այս դիմաց փոցը։ Դիմաց փոցը տեսեն։ Ծառերն էլ, բաներն էլ, չէ՞, սա։ Շրջկենտրոնից 30 կիլոմետր հեռավորության վրա է Մատաղիսը։ Նախորդին ադրբեջանական տեղեկատվական հոսքերում հայտնվեցին լուրեր, թե իբր կարողացել են գրավել այն։ Լրագրողներին սակայն հայ զինվորներն են դիմավորում, զգուշացնում են պարբերաբար հնչող կրակոցների մասին ու բարի ճանապարհ մաղթում։ Ինչ ուզում եք, հայ։ Ինչ ուզում եք, հայ։ Կրակումը, լիքա լրագրողների։ Դե, հələ ծոխը բարձրանում է։ Այո, Մատաղիսը պարբերաբար արկակոցվում է, սակայն ոչ մի թիզ թշնամուն չի անցել։ Այն շարունակում է մնալ հայկական զորամիավորումների վերահսկողության տակ։ Կադրերում հստակ երևում է, հակառակորդի համար թիրախ են խաղաղ բնակչության տները, ավերված տանիքներն ու քաղաքացիական մեքենաները դրա վառ ապացույցն են։ Արկակոցումը շարունակվում էր նաև հենց նկարահանման պահին։ Ձեր լեզվով ասած, սաղ թխալ են։ Դե նկարը եսի։ Մեզ պիլոտ դիտ նկարը։ Նկարը ախպեր ես ունեմ։ Էնա տունը տան մոտը պայ։ Պիլոտ դիտ մեզ վրա է նելի դուք։ Մատաղիսում ադրբեջանցի գոնե մեկ զինվորի փնտրտուքն ապարդյուն է անցնում, այն եղել ու շարունակում է մնալ հայկական զորամիավորումների վերահսկողության տակ։ Հեռախոսազանգով ասված մեկ նախադասություն։ Պաշտպանության նախարարի մամուլի խոստակ Արծրուն Հովանիսյանը հրադադարի մասին լուրը հայտնել է հորը ցողամարկում ապրող Կարապետ Հովանիսյանին։ Տեղեկությունը համագյուղացիներն ընդունել են արցունքախառն ուրախությամբ։ Ցողամարքսի 7 երիտասարդ է ծառայում Լեռնային Ղարաբաղում, նրանց ընտանիքների անդամները հպարտությամբ են սպասում որդիների վերադարձին։ Մնացածինել են ոստիկան աստեղոնց դե առողջություն, քաջություն։ Մենք իրանց կողնենք, ես իրան ցավը տան։ Ոչ մի վախ, ոչ մի բան։ Փակն է հերոսնին, փակին կապիտանին ու գերիչ հազնվով, նրնավներով իրան պայտե ծրով։ Հարդիրան։ Հաղթանակ մեզ հետ է։ Հաղթանակ մեզ հետ է։ Բոլոր կենացները քաջ մարտիկների պատվին են, ցողամարգն Արցախից հեռու է, բայց մտովի սահմանին մոտ։ Հարկ եղած դեպքում մեկ մարդու նման ամբողջ գյուղով ոտքի կկանգնեն։ Մենք պատրաստ ենք կանելու մեր ախպերների կողքը, ընկերների կողքը, թող իրանք չընկճվին։ Վստահ եմ, որ հաստատ 100% միլիարդ % թշնամին չի կրա մեր տղոնցը հաղթար է։ Տղաներ, դեպի առաջ։ Ձեր ասկին մամոլոր օդարափերում ցանոխին կարոտ ավես մեդապում։ Ձեր ասկին մամոլոր օդարափերում ցանոխին կարոտ ավես մեդապում։ Ելի դաշնակտերո ասկի դուշեբել քեզի քոչեր մացին քշիր սարնի վեր։ Հարությունյանների որդին Հարությունը թալիշում է ծառայում, 19-ամյա տղան անձամբ է հրամանատարին խնդրել, որ իրեն դիրքեր տանեն։ Հարտիս մարդ,
մոմ եմ վարը, աղոտմ եմ բոլոր զինգորների հիմար, առաշնագծում կայնած ես որ լավորը պաշտպանում եմ բոլոր հայ մայրերին, գույրերին, եղբայրներին։ Ընդհանրապես մեկ օր առաջ են խոսել Հարությունի հետ։ Մայրն ասում է, որդին միայն մի քանի բառ է փոխանակում, բայց հասցնում է հույս տալ ընտանիքին ու հորդորում չանհանգստանալ։ Տրամադրությունը շատ լավ է, մեր մաջան մի մտածի, ֆիդային յետք ու կամ։ Հարությունին սպասում են ողջ եւ առողջ։ Վանցյանների տան պատին հենց դրան դիմաց Վահագնի մեդալներն են։ 18-ամյա երիտասարդն այս պահին Ջաբրայելում է։ Մայրը վստահ է, որդին հակառակորդին հանձնվող չէ, համառ է ու ուժեղ, կարող է անգամ առանց զենքի կռվել թշնամուդեմ, կարատեի հնարքները գործի դնելով։ Վահագի հետ խոսացել ենք 3 ժամը 10-ին։ Լավ եմ, ոչինչ, բայց ես ուզենք իմանանք, թե վիճակն ինչ է, երեխան ասում է, որ շատ լավ է, վիճակը ոչինչ չկա, բայց մենք Աստծուն աղոթում ենք, որ սաղ զինվորներին, բոլոր զինվորներին էլ, թող Աստված իրանց կողմը լինի։ Արշակյաններն անհանգիստ են, միայն փոքրիկ Ռուզաննան չի հասկանում, թե ինչ է կատարվում։ Կարոտում է հայրիկին ու սպասում, որ իր փայլփլուն աչիկները շուտով կտեսնեն նրան։ Վազգեն Արշակյանն ավագ լեյտենանտ է, ծառայում է Խոջալույում։ Իրան ցանկությամբ է գնացել սովորել, շատ մեծ ցանկություն է սովորել, ավարտել է, աշխատում է արդեն 4 տարի, իդեպ աղջիկս էր ռազմական ինստիտուտում, 2-րդ կուրսի կուրսանտ է, հարաբերության 7 աղջիկներից մեկն իմ սովորողներից։ Արշակյանների ռազմահայրենասիրական գենն արմատներով է գալիս։ Վազգենի եղբայրը մկրտիչ է, Ռուսաստանի Դաշնությունում է, եթե վերադառնալու, որ առաջնակից գնա։ Կարող ես զանգել։ Չէ, կանը չէ, բարմաց։ Դու ինչ ես խոսում, ես մի 3 օր է զանգում եմ, ես նոր չմարած որ պատասխանեմ։ Կարապետ Հովանիսյանը պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արթուր Հովանիսյանի հայրն է, որդու հետ կապ հաստատել չհաջողվեց։ Պաշտպանության նախարարի խոսնակ նոր ու գիշեր է աշխատում, ժամանակը սուղ է։ Պարզվում է, լրագրողներից բացի Արթուր Հովանիսյանի հայրն էլ է նրա Facebook-ի էջից տեղեկություններ ստանում։ Շատ լարված եմ, ես ամեն վայրկյան, ես մինչև այս օր չէ, առաջ էլ, հենց մի հատ դժբախտ դեպքի մանում է, գիշերը քունս չէր տանում ու զանգում է, Արձուն ջան, ինչի եղավ, էսիք որ կողմն եղես, ով է, որ մարզից է, ում երեխեն է, սա հետաքրքրում է։ Րոպեներ անց Արձուն Հովանեսյանը զանգեց, լուրը բարի էր։ Արձուն ջան, ինչ կա, չկա, հա, վիճակը ո՞նց է։ Այսինքն մի պատերազմ դատարացել է։ Արդեն մի քանի ժամ է որ երկիրը բոլոր բանը մասերով, լրիվ սամանով սաղ չէ, դատարացված է բոլոր ուղություններով։ Ուրիշ չկա նորություններ, թե դա Աստված օր լավ անի, տեսնենք քեզ հիմա, այ բալե ջան։ Հրադադար է, բայց որդուն շատ չզբաղեցրեց, հայրական օրնանք ու կապի վերջ։ Նազել Եզբակյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը երկօրյա պաշտոնական այցով մեկնել է Գերմանիայի Դաշնային Հանրապետություն։ Այցի շրջանակներում Հանրապետության նախագահը հանդիպումներ կունենա Գերմանիայի բարձրագույն ղեկավարության նախագահ Յոախիմ Բագաուկի, կանսլեր Անգելա Մերկելի, Բունդեստագի նախագահ Նորբերտ Լամերտի, Գերմանիայի արտաքին գործերի նախարար ԵԱԿ-ի գործող նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ։ Տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունից։ Ռուսական կողմի նախաձեռնությամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի և Իլհամ Ալիևի հետ։ Ըստ Կրեմլի, կայքի հաղորդագրության մանրամասն քննարկվել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող իրավիճակի վերջին զարգացումները։ Լուրջ մտահոգություն հայտնելով պայմանավորված լայնամասշտաբ զինված բախումներով, որոնք բերել են բազմաթիվ զոհերի, Վլադիմիր Պուտինը երկու կողմերին էլ կոչ է արել անհապաղ ապահովել ռազմական գործողությունների լիակատար դադարեցումը և հրադադարի ռեժիմի պահպանումը։
Հաղորդագրության մեջ նշվում է, որ Ռուսաստանը իրականացնում է եւ կշարունակի իրականացնել անհրաժեշտ միջնորդական քայլեր ուղղված իրավիճակի կայունացմանը։ Ընդգծվել են նաեւ Յակոմինսկի խմբի աջակցությամբ Երևանի եւ Բաքվի միջև բանակցային գործընթացի վերսկսման կարևորությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորման ուղիների հետագա որոնման նպատակով։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել կապ պահպանել տարբեր ձևաչափերով։ Հակամարտությունը ռազմական լուծում չունի, այսօր հայտարարել է Մինսկի խումբը։ Մենք ԵԱԿ Մինսկի խմբի անդամ երկրների ներկայացուցիչներս՝ Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Բելարուս, Ֆինլանդիա, Գերմանիա, Իտալիա, Շվեդիա, Թուրքիա, ինչպես նաև Ավստրիան, որը 2017-ին նախագահելու է ԵԱԿ-ն, և Սերբիան, որը նախագահել է կառույցը 2015-ին, խստորեն դատապարտում են շփման գծում լարվածության աննախադեպ աճը։ Մենք մեր ցավակցությունն ենք հայտնում տուժած ընտանիքներին, մենք կողմերին չենք անում անհապաղ դադարեցնել ուժի կիրառումը, ասված է հայտարարությունում։ Իրավիճակի վատթարացումը անհապաղ բանակցությունների անհրաժեշտություն է ստեղծել համապարփակ կարգավորման ուղղությամբ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Մինսկի խմբի անդամ երկրների ներկայացուցիչները վերահաստատում են իրենց աջակցությունը ռուս, ամերիկացի և ֆրանսիացի համանախագաների միջնորդական ջանքերին և ողջունում են նրանց մտադրությունը հնարավորինս շուտ անմիջական խորհրդատվություններ սկսել կողմերի հետ, նշված է Մինսկի խմբի հայտարարությունում։ Իսկ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Տիգրան Բալայանը Թվիտերի իր էջում տեղեկացնում է, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաները ապրիլի 9-ին կժամանեն Երևան։ Միջնորդներին կընդունին նախագահ Սերժ Սարգսյանը, կկայանա հանդիպում նաև արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հետ։ Այսօր ազգային ժողովում փակ քննարկում էր, որին մասնակցում էին պաշտպանության նախարարի տեղակալ Դավիթ Տոնոյանը և արտաքին գործերի փոխնախարար Շավարժ Քոչարյանը։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նշել է, որ այսօր առավոտյան խոսել է ԼՂՀ ազգային ժողովի նախագահի և վարչապետի հետ, որոնք իրենց երախտագիտությունն են հայտնում Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերի և քաղաքացիների միասնականության համար։ Իրավիճակը Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում գտնվում է Արցախի բանակի վերահսկողության ներքո, ասել է նա։ Միջազգային հանրության ոչ հասցեական գնահատականները ոչ միայն չեն օժանդակում, այլև խոչընդոտում է Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորմանը, նոր թևեր տալիս ԱԱԲԿ-ի Ադրբեջանին, ազգային ժողովի փոխնախագահի համոզմունքն է։ Կամ պետությունով գերով սիլիբիլիեն անում ժամանակին Թուրքիայի հետ, հիմա Ադրբեջանի հետ, եւ մենք տեսնում ենք, որ թե Թուրքիան, թե Ադրբեջանը ոչ միայն գլխացան, այլ լուրջ սպառնալիք են հանդիսանում մեր տարածաշրջանի համար։ Եթե միջազգային հանրությունն իրոք խաղաղություն է ուզում, ապա պետք է սանկցիաներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ։ Ազգային ժողովի փոխնախագահը շնորհակալություն հայտնեց Կիպրոսի կառավարությանը հասցեական գնահատականի համար։ Նրա կարծիքով հասցեական գնահատական է տվել նաև ՀԱՊԿ-ը, իսկ Ադրբեջանը ուզի թե չուզի պարտավոր է բանակցություն վարել Ղարաբաղի հետ, որովհետև 94 թվականի զինադադարի ռեժիմը կնքել է նաև Արցախը։ Կան պետություններ, ովքեր պետք է լինեն այդ զինադադարի գարանտները։ Եվ եթե մենք խոսում ենք զինադադարի մասին, ոչ թե պետք է խոսենք նոր զինադադարի մասին, այլ պետք է ուրեմն զորքերը բոլորը հետ տանեն այն պահին, որոնք եղել են ապրիլի 1-ի առավոտյան, այսինքն համապատասխան 94 թվականի մայիսի 12-ի զինադադարին։ Նիկոլ Փաշինյանն առաջարկում է մոռանալ զինադադարի խախտում տերմինը, նրա համոզմամբ ապրիլի 1-ից հետո կատարված նաևս զինադադարի խախտում չէ։ Սա պատերազմ է, շփման գծի ողջ երկայնքով տեղի ունեցել մարտական գործողություններ։ Փաշինյանն այս գիշերը վերադարձել Ղարաբաղից, նա եղել է Արցախի մայրաքաղաքում Մարտակերտում Թալիշում։ Ընդդիմադիր պատգամավորը վստահ է, Ադրբեջանի առաջին ծրագիրը ձախողվել է։ Նրանք փորձել են երկու կողմերից մտնել Ղարաբաղ եւ ըստ էության կարելի չկասկածել, եթե այդ երկու անցումը ստացվեր, կհետևեր դրանք կենտրոնից հարձակումը Ստեփանակերտ քաղաքի վրա։ Բայց քանի որ մեր զորքերը կարողացել են եւ հարավում եւ հյուսիսում ներխուշման փորձը կասեցնել, արդեն նրանք ըստ էության հասկացել են, որ պլանը չի հաջողվում իրականացնել։ Ընդդիմադիր պատգամավորի համոզմամբ լուծումը մեկն է, որի հեղինակը Արցախի ժողովուրդն է, շարքային քաղաքացիները։ Ադրբեջանին պետք է տարածքային լուրջ կորուստներ պատճառել, որի շոկից Ալիևը գոնե մի տարի դուրս չգա։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը այցելել է Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ, տեսակցելու վերջին մի քանի օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում տեղի ունեցած մարտական գործողությունների ընթացքում վիրավորված զինծառայողներին, ուշադրության կենտրոնում պահելով նրանց ապաքինման ընթացքը։ Սեյրան Օհանյանը հետաքրքրվել է նրանց առողջական վիճակով, բուժման ընթացքով, քաջալերել է զինծառայողներին և մաղթել շուտապույտ ապաքինում։ Նախարարն իր երախտագիտությունն ու զորակցությունն
հայտնել ինչպես զինծառայողներին, այնպես էլ նրանց տեսակցելու եկած ծնողներին, հայրենասեր և անձնվեր զավակներ դաստիարակելու համար և հավաստիացրել, որ վիրավորների ապակինման ընթացքը և իր և հոսպիտալի բուժանձնակազմի մշտական ուշադրության կենտրոնում է։ Հակառակորդի ռազմական գործողությունների հետևանքով վիրավորված ժամկետային զինծառայող Հայկ Թորոսյանը կոմայից դուրս է եկել լրագրողների զրույցում, ասել է Հայկի հայրը Դավիթ Թորոսյանը։ Նշենք, որ 19-ամյա Հայկ Թորոսյանը ապրիլի 3-ին հրազենային գանգուղեղային վնասվածքով տեղափոխվել էր Երևանի կենտրոնական զինվորական հոսպիտալ։ 3 կոմայի մեջ էր, իսկ այսօր դեպի լավն է գնում։ Երբ ասացի Հայկ ջան, այստեղ ենք, ձեռքս սեղմեց, հասկանում է, ասել է Դավիթ Թորոսյանը։ Բժիշկները փոխանցել են, որ Հայկի առողջական վիճակը այս պահին գնահատվում է կայուն ծանր։ Մենք հիմա միայն պետք է աղոթենք մեր բոլոր զինվորների համար, նշել է զինվորի հայրը։ Անցած գիշեր և այսօր առավոտյան հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում հակառակորդի ակտիվությունը ճնշելու ընթացքում փոխհարաձգության ժամանակ բեկորային վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայող Զորի Գորիսի Աշրաֆյանը, ծնված 1983 թվականին։ Արծրուն Հովանիսյանը այսօր սոցիալական ցանցում հրապարակել է այս օրերին սահմանին զոհված մեր զինծառայողների անունները։ Կրտսեր սերժանտ Իսկանդարյան Ռուբեն Աշոտի, ավագ լեյտենանտ Ստեփանյան Մերուժան Արթուրի, շարքային Ազատերյան Աղասի Սարմենի, կրտսեր սերժանտ Սարգսյան Վրեժ Վարդանի, շարքային Աբրահամյան Հարություն Հովանեսի, շարքային Սլոյան Քյարամ Քալալի և ծառայության պետ Թորոյան Հայկ Վահանի։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր Եռաբլուր զինվորական պանթեոնում մասնակցել է Լեռնային Ղարաբաղում մարտական գործողությունների ժամանակ զոհված հետախույզ գնդացրորդ պայմանագրային զինծառայող շարքային Սասուն Ֆարադի Մկրտչյանի հուղարկավորության արարողությանը, որը տեղի ունեցել զինվորական արարողակարգով։ Հանրապետության նախագահը ցավակցության և զորակցության խոսք է ասել հուղարկավորության արարողության ժամանակ, այնուհետ վստահություն է հայտնել, որ մենք պատվով ենք հաղթահարելու այս մարտահրավերը ևս։ Հայատարածությունից կուրացած նավթի հոտից արփած Ադրբեջանի ղեկավարությունը չի հասկանում, որ ուժը տանկերի թվի մեջ չէ, ուժը Արցախի և Հայաստանի նոր սերնդից ճառագող լույսի մեջ է, և այդ լույսն այսօր մեզ բոլորից դարձել է միասնական։ Միասնական մեկ բռունցք, որը իջնելու է մեր անվտանգությանը սպառնացող ոսողի գլխին։ Այսօր մենք դեպի անմահություն ենք ճանապարհում հայ զինվորին։ Զինվոր, ով իր անունը փառքով պսակեց, զինվոր, ով փառքով պսակեց իրեն ծնած ընտանիքին։ Մենք այստեղ ենք, որպեսզի գլուխ խոնարենք Սասուն Մկրտչյանի և մեր մնացած նահատակների սխրագործության առաջ։ Մեր մտքերը մեր սահմանին կանգնած զինվորների ու սպաների հետ է։ Մեր հոգիները ցավում են ամեն մի անմահացման դեպքում։ Բայց մեր սրտերը գոտեպնդվում են մեր հերոսների վարքով, մեզ հաղորդում վճռականություն, հաստատակամություն։ Մենք այսօր դարել ենք մեկ մարդ և այդ միասնությունը սնուցելու է մեր ապագա սերնդին։ Ես պարտավոր եմ հայտարարել, որ մենք պատանքներ չունենք։ Մենք չունենք հզոր հովանավորներ, բայց ունենք աշխարհի արդար մարդկանց համակրանքը։ Մենք ունենք ամեն ինչ, որպեսզի պաշտպանենք մեր տունը, մեր հայրենիքը։ Սասուն ջան, պետք է վստահ լինես, որ մենք շարունակելու ենք քո և քո ընկերների սուրբ գործը հանգչիր խաղաղությամբ, հայրենիքի զինվոր։
Գյումրիում Սուրբ Նշան եկեղեցում այսօր տեղի ունեցել ավագ լեյտենանտ Մերուժան Ստեփանյանի հոգեհանգիստը, նա ծառայում էր Թալիշում որպես պայմանագրային զինծառայող։ Նրան ծանր վիճակում տեղափոխել էին Մուրացանի զինվորական հոսպիտալ, որտեղ բժիշկներին չէր հաջողվել փրկել զինվորի կյանքը։ 1993 թվականին ծնված Մերուժանը նշանված էր և մեկ ամսից պատրաստվում էր ամուսնանալ։ Նշանածը Ղարաբաղից էր։ Մերուժանը Ստեփանյանների միակ որդին էր։ Հերոսի մահով ընկած զինծառայողի հուղարկավորությունը տեղի կունենա ապրիլի 6-ին։ Ընդունիր քո Մերուժան ծառայի հոգին և նրան հանգեցրու քո սուրբերի հետ, ովքեր սկզբից ի վեր քո կամքը կատարեցին։ Նրան արդարներին կարգին ընդունիր և քեզ սիրողներին վերապահված հարգերում բնակեցրու։ Եվ եթե իբրև մարդ հանցանքներ է գործել, խոսքով, գործով կամ մտածումով, դու որ բարերար և մարդասեր ես, ով Աստված, ներիր իրեն և մեզ բոլորիս արժանի արա, մեր կյանքերը խաղաղությամբ կնքելու և երկնքի արքայությունը ժառանգելու։ Շատ խելոք, շատ համեղ, շատ ծնողասեր, ընկերասեր, հարազատասեր, հատը նվիրված էր իր գործին է նվիրված էր, չէ իր նուզե ծնողները նույնիսկ ինքը կնար սովորվը, բայց ինքը կնաց, ավարտել շատ սիրով էլ ծառայության գնաց, ու ծառայում էր 2-3 տարի արդեն ծառայում էր, անընդհատ խրախուսանքներ էինք լսում նրանից։ Զինվորի մայրը դպրոցում 42 դպրոցում ուսուցչուհի էր, իմ երեխաներին դասավանդել է, այդպես գիտենք թաղից, մուշ թաղամասում ենք ապրում, այդտեղ ճանաչում ենք, խելոք շնորհքով ընտանիքային։ Լիավորտեղը գլխիներ են խմբել, ոֆիցեր էր, սպա էր, ավագ լեյտենանտ էր, ծառայել էր, մի ամիս առաջ էր նշանվել էր, որ դա ամուսնանային, ուներ դա էս փորձանքն է գալ։ Արցախում ապրիլի 1-ի գիշերվանից սկիզբ առած լայնածավալ մարտական գործողությունները ցույց տվեցին, որ մեր ազգը կարող է շատ բարձրանալ և պետք է այլ կերպ ապրի։ Այս մասին ասել է Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի ղեկավար Ռուբեն Բաբայանը, ընդգծելով, որ մեր հասարակությունը ցույց տվեց կոնսոլիդացվելու և հրաշքներ գործելու հեշտական դասը։ Նույն տեսակետն ունի նաև գրող հրապարակախոս Մերուժան Տեր-Գուլանյանը։ Նրա կարծիքով էլ այս օրհասական պահին մեր ժողովրդի ցուցաբերած միասնականությունը կամքն ու ոգին ցույց տվեցին, որ հայ ազգին հաղթել հնարավոր չէ։ Այս ժողովրդի հետ կարելի է հասնել շատ մեծ բարձունքների։ Ես համոզված եմ, որ մի քանի օրից հետո այս բախումները, այս պատերազմը ավարտվելը սխալ բառ է, բայց որոշակի զինադադար իլի կլինի։ Ապշելու բան է կատարվում, այո, դպրոցական երեխաներից սկսած մինչև ձերերը, պարզվում է, որ պատերազմը հայրենիքի համար պատերազմը չի ճանաչում տարիք, 70 տարեկան, 75 տարեկան մարդն էլ գնում է զենք վերցնելու, գրվելու։ Գյումրիում շարունակում են սնունդ և առաջին անհրաժեշտության իրեր հավաքել և ուղարկել առաջնագիծ, նպատակը մեկն է կանգնել զինվորի կողքին, ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգեպես։ Նախաձեռնությունը շարունակական է և կտևի մի քանի օր։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի նախաձեռնությամբ Գյումրիում այսօր կազմակերպվել էր առաջին անհրաժեշտության իրերի և սննդի հավաքում։ Նախաձեռնությանն աջակցել էին կրթական հաստատություններ, անհատ ձեռներեսներ, ինչպես նաև քաղաքացիներ, ովքեր իրենց պաշտն են համարում այս կերպ օգնել ու աջակցել սահմանին կանգնած զինվորին։ Շատ արագ արձագանքեցին Գյումրիի տարբեր երիտասարդական կազմակերպություններ, տարբեր հաստատություններ, որտեղ կան երիտասարդներ։ Քանի որ մենք մեր զինվորներին ռազմական ներուժով չենք կարող օգնել, որոշեցինք այս տիպի նախաձեռնություն ձեռնարկել։ Ով ինչ անհրաժեշտ իր համապատասխանի չորս նախատեսել է, բերել է։ Երկու օրվա ընթացքում պատրաստվում ենք նաև հանգանակություն կազմակերպել ու միշտ նրանց կողքը կկանգնենք, որպեսզի նրանք լավ զգան և կարողանան մեր երկիրը պաշտպանել։ Հավաքված հագուստը սննդամթերք և այլ պարագաներ, որոնք անհրաժեշտ են առաջնագծում կանգնած հայրենիքին, տեղափոխվեց երկրապա կամավորական միության Շիրակի մարզային խորհրդի գրասենյակ, այնտեղից Արցախ տեղափոխելու նպատակով։
ցանկացողները, ցանկացողները շատ են քաղաքից, ցանկացողները երիտասարդները, նույնիսկ 17 տարեկան երեխաներ, դպրոցականները ցանկություն ունեն։ Մենք նույնիսկ չենք պատկերացնի այդպեսի հոսք լիներ, որտեվ այն մեր ժամանակ կային, որ նույնիսկ փախնում էին, չէին երևում, բայց հիմա բոլորը գալիս են։ Որ հարց ես տալիս, ինչու համար եք եկել, ասում են հայրենիքը վտանգի մեջ է։ Գուցե մեր զինվորները այնքան էլ շատ դրա կարիքը չունենան, բայց սրա մեջ կա նաև խորհրդանշական մի շատ կարևոր բա, որ մեր զինվորները սրանով կտեսնեն մեր աջակցությունը։ Ի ուսանողության 80%-ը ներգրավված էր, մասնակցություն ունեցան նաև դասախոսները, այստեղ կողքի բնակչությունից խանութի տերերը։ Ձորքին զինվորներին մեր երեխանցը կոչենելով, սիգարելով տալ իրանց, երեխեքն որ այնտեղ հացի ջուրում էր։ Մի քանի օր է Գյումրու 110 տան աշխատակիցները փորձում են ամեն կերպ օգնել սահմանին կանգնած զինվորին։ Այսօր նրանք նույն ոգևորությամբ փաթեթավորում են անհրաժեշտ մթերքները սահման ուղարկելու համար։ Զորամաս մեր տղաների համար, որպեսզի մեր որոշ լմանը ունենանք իրենց համար։ Երկու մեքենկնել է, հասել է Ստեփանակերտ, այնտեղից Մարտակերտ կհասնեն երկու ժամից, այսինքն Երևանից գործում է նաև համակարգող շտաբ Ստեփանակերտում, որի հետ մենք անընդհատ կապ ենք պաշտպանում։ Գումար չենք հավաքում, չենք էլ հավաքելու։ Իհարկե եղել են առաջարկողներ, բայց նույն պահին ասվել է, որ այդ գումարը վերացեք սննդամթեր։ Նման նախաձեռնությունները կարևոր են ցույց տալու ոչ միայն հայ ազգային դեմքը, այլ նաև ապացուցելու, որ հայը միասնական ազգ է, եւ որ մեր ոգին անկոտրում է։ Լիլիթ Հովանիսյան, Խան Հովանիսյան, այսօր։ Սահմանին կանգնած զինվորին անհրաժեշտ իրեր և սննդամթերք ուղարկելու նախաձեռնությանը միացել են տասնյակ հասարակական կազմակերպություններ, տարբեր համայնքներ ու պարզապես անհատներ։ Շիրակցիների կողմից հավաքված պարենամթերքը Ղարաբաղի Հանրապետություն ուղարկելու և աշխատանքները ճիշտ կանոնակարգելու համար ստեղծվել է հանձնաժողով։ Վաղը կգործի նաև թերգից, որի միջոցով ցանկացողները կկարողանան օգնությունը ուղարկել դիրքեր։ Պաշտպանության նախարարության հետ հանձնաժողովի համագործակցության շնորհիվ կկազմվի նաև հայ ապրանքատեսակների ցանկը, որ կարիքն այսօր ամենաշատն ունի զինվորը։ Հիմնական գործնեությունը պետք է լինի Ղարաբաղի շտաբի հետ, այսինքն այն մարդկանց հետ, որոնք որ համակարգում են բոլոր սնունդի եւ այլ պարագաների ընդունումը, որովհետեւ մեր մոտ ստացվում է, որ ինչ որ մարդիկ, չգիտեմ, հավաքում են, տանում են ինչ որտեղ, որը ոչ մեկ չի պատկերացնում ուր է գնում, ինչ է գնում, որովհետեւ տեղ կա, որտեղ պետք է այդ ամեն ինչը, շտաբը գիտի, բայց գնում է ուրիշտեղ, որտեղ դրա կարիքը իրականում չկա։ Տեղական ինքնակառավարման և համայնքային ծառայության հարցերի բաժնի պետ, ուրեմն մարսպետի հանձնարարությամբ է մասնակցում աշխատանքային խմբի աշխատանքներին, շտաբի աշխատանքներին, ուրեմն մարսպետին արդեն դիմում են մի շարք կազմակերպությունների ղեկավարներ, համայնքների ղեկավարներ, համայնքներից օգնություններ են առաջարկել համայնքների բնակիչները, ինքնաբուխ իրենց կամքով և ցանկությամբ համայնքների ղեկավարները անձամբ նաև ինձ են զանգել, թե այսպիսի առաջարկություններ կա, ինչ անենք։ Մենք տեղեկացրել ենք, վերջապես որոշում ենք կայացրել, որ խումբ ստեղծվի և այս աշխատանքները համակարգվի։ Կայացել է Գյումրին առանց տնակների ծրագրի հոգաբարձուների խորհրդի հերթական նիստը։ Դեռևս նախորդ տարի նախորդ նիստի ժամանակ ներողություն ներկայացվել էր հեծի կողմից գյումրեցի անօթևաներին բնակարան տրամադրելու նախաձեռնությունը։ Երկու բնակարանի համաձայնագիրը կնքվել էր հենց նիստի ընթացքում։ Ընտանիքների ընտրությունը կատարվել է Շիրակի մարզպետարանից և Գյումրու քաղաքապետարանից վերցված տվյալներն ուսումնասիրելուց հետո։ Ընդհանուր առմամբ հեծի կողմից 13 բնակարան կհատկացվի գյումրեցի անօթևաններին։ Այսօրվա նիստի ընթացքում հոգաբարձուների խորհրդի անդամները քննարկել են 11 բնակարանի շահառուների ընտրության և դրանց տրամադրման հետ կապված հարցերը։ Քվեարկության միջոցով հոգաբարձուների խորհրդի անդամների ճնշող մեծամասնության համաձայնությամբ բնակարանատերերի ընտրության և բնակարանների գնման գործընթացի կազմակերպումը արտոնվել է հոգաբարձուների խորհրդի գործատիշ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Սուրեն Ջանոյանին և հեծի ներկայացուցչին։ Խորհրդը ևս երկու անդամ լիազորություն է տրվել վերահսկելու գործընթացը։ 5 + 3 ու 5 6-ն գալիս։ Դա 10, բայց 3-ը լեվել, 3-ը լեվել։ Ուրեմն փաստորեն 11 բնակարան, 11 բնակարան։ Իսկ մեզ պարոն Ֆարզադյանը խնդրելա, որ իրենք գտել են եւ շահառուների եւ բնակարանը, եւ իրենք ունեն նաեւ փոխանցված այդ 11 բնակարանների գումարը, եւ ուզում են, որ մենք մեր հավանությունը տանք, որպեսի 3 բնակարանները, որոնք արդեն գնվել են, այդ 3 բնակարաններին
Pastorin pastatsi հավանությունը տակ բնակարանը հավատքում հաշվեկշն է բնակարանը ում սեփականությունը երերի թե ֆոնդի դեպոսիտի հետոգոսով այսինքն 0.5% իրաննա 0.1%-ը էլցանցինն է այդ սկզբունքով է բան 15 տարի ժամանակով մենք անհատույց օգտագործման են տալիս որից հետո եթե կառնադրուչ պայմանագրում նշված կետերը պաշտպանվում են այսինքն ու ուրիշի չի տալիս, չգիտեմ, հազար մի փորձանք չի բերում է տան վրա, տունը անհավիճ նվիրաբերվում է այն օգտագործողների, և նաև մի կետ ենք ավելացնում, որ եթե մինչև 15 տարվան տասկում հիմնադրամը լուծարվում է, լուծարումից առաջ պարզավորվում է նվիրատվություն անել բնակարանը, տվյալ շահավի։ Մենք որոշում ենք կայացրել, որ մարդիկ կայացրել են կարծած նիստին, մենք որոշում ենք կայացրել, մարդիկ մեզի գումար են ժվել։ Այդ գումարն եկա 60 միլիոն մեր բալանսին նստավ։ 60 միլիոն դրամ մարդը նվիրեց, մենք էլ ընդունեցինք այդ նվիրատվությունը, այդպես է թե այդպես չի։ Ովքեր որ ներգային, քվյարկեցին 60 միլիոն, որից հետո անմիջապես երկու բնակարանի վաճարկի հարց դրվեց, Եվ այդ հարցը այն ժամանակ էլ ներկայացվեց 99 չգիտեմ ինչ ու 01 հարաբերության, որ այդ հարաբերությամբ է ելցանցը բնակարանները նվիրելու շահառուներին։ Ապրիլի 5-ին Գյումրու քաղաքապետարանում անցկացվել է 9 համայնքապատկան կառույցի տնօրենների մրցույթներ։ Մրցութային հանձնաժողովի 11 անդամից ներկային եղել 9-ը։ 9-ը տեղի համար ընդունվել է 11 դիմում, դիմողներից մեկը չի ներկայացել։ Մրցակցություն եղել է Միայն Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոնի տնօրենի պաշտոնի համար։ Հարցատոմսերի հարցերը ընդգրկել են մեկական հարց սահմանադրությունից, աշխատանքային օրենսգրքից, տվյալ բնագավառը կարգավորող տիմ իրավասությունը սահմանող օրենսդրությունից, մեկ հարց էլ ընտրված է եղել տեղեկատվության ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքից։ Բոլոր ժամանակավոր պաշտոնակատարները կնշանակվեն որպես տնօրեններ։ Ստեփան Ստեփան Գումարի բանում շաբաթային օրվա ստանդարտի թանգարան հողատի տնօրենի Հարցերին պատրաստվելը այդքան ճիշտ ժամանակ չունեի, քանի որ այս լարված իրավիճակը բոլորի զրահացումը իմ տված նույնպես սպա է և հենց առաջի գծում է։ Մեծ ցանկություն ունեմ այդ կազմակերպությունը կառավարելու, քանի որ ես ունեմ աշխատանքային փորձ անձամբ տիկնիկային թատրոնի ոչ, բայց Մոսկվայում երկար տարիներ աշխատել եմ Շաբլովկայում, իսկ հետո Պսիխոդրամայի թատրոնում։ Մասնագիտությամբ ես հոգեբան եմ, արտ-թերապևտ և այդ ամենը ինձ շատ հոգեհարազատ է։ Այսքանը, մնացեք բարով և խաղաղություն բոլորից։